Օրվա երկրորդ կեսին խորհրդակցություն է հրավիրվում Մարզպետանում Մաքուր Հայաստան ծրագրի իրականացման նպատակով ստեղծված հանձնաժողովի նախագահ Հովհաննես Թադևոսյանը նախնական թվերն է ամփոփում։ Կրթությունից մինչև առողջապահություն, Մարզպետանի ենթակայության տակ գտնվող հիմնար ձեռնարկություններ եւ ոչ միայն։ Պետք է նշեմ, որ համայնքներում 10-15-20 տարիների ընթացքում առաջացած եւ ստեղծված աղբակույտերը, աղբակույտեր, չասեմ արդեն աղբանոցներ կարելի ասել, մաքրվեցին եւ դրանց միջին քանակը մոտավորապես ամեն աղբանոցից 5-10 մեքենա, բեռնատար մեքենա էր կազմում։ Թադևոսյանի փոխանցման մարզի 113 համայնքները մասնակցում են Մաքուր Հայաստան ծրագրին մոտ 300 կազմակերպությունների մասնակցությամբ։ Նաբուխ նաև մարդիկ կային բակերում կամ ասենք փողոցներում, ովքեր որ իրենք իրենց նախաձեռնության դուրս էին եկել եւ կատարում էին մաքրման աշխատանքներ։ Ընդհանուր առմամբ մոտ ամբողջ մարզում 14,000 մարդ է ներգրավված այսօրվա աշխատանքներին։ Մարզում տաճարային կառավարման նախարարության կողմից արձանագրվել է 348 աղբավայր, որից 8-ում խնդիրը 1 օրվա լուծելիք չէ, իսկ մնացյալ 340-ի կեսօրին մաքրվել է զգալի մասը։ Մոտ 60%-ը արդեն իսկ մաքրված է։ Կան նաև դժվար անցանելի, այսինքն մոտենալու իմաստով տվյալ աղբավայրին ճանապարհային մասեր, սակայն տեխնիկական միջոցներով փորձում ենք այդ ամենին մենք հասնել։ Արձանագրված փաստերից մեկն էլ այն է, որ մարզում, մասնավորապես մարզկենտրոն Վանաձորում կան մինչև 20 տարվա վաղեմություն ունեցող աղբավայրեր, որոնք տարիների ընթացքում ոչ միայն չեն մաքրվել, այլև ավելացվող աղբի շնորհիվ ծավալներն են մեծացել։ Միայն մի աղբավայրից Վանաձորի կոմունալ բաժնի պետի պարոն Պարոյանի ներկայացմամբ մոտավորապես 10 մեքենա աղբեր դուրս բերել, եւ ասեմ, որ դա նաև բնակիչների ուրախության առիթ է եղել, քանի որ բոլորին էլ հաճելի մաքուր շրջապատում բնակվել։ Համապետական շաբաթօրյակը ակտիվորեն շարունակվում է, իսկ հանձնաժողովը շարունակում է ակտիվ արձանագրել նաև արդեն մաքրված ու վերացված աղբավայրերի հասցեն ու թվերը, ինչը փոխանցվում է նաև տարածքային կառավարման և զարգացման նախարարություն։ Զուգահեռ պատասխանատուները ևս մեկ անգամ զերծ չեն մնում հորդորներից։ Չթողնել չնախատեսված վայրերում, և նաև ուզեմ նորից ազգաբնակցությանը տեղեկացնել, որ այսուհետ նաև սկսելու է գործել տուգանքների մեխանիզմը, այնպես որ կուզեմ մեր ազգաբնակցությունը զերծ մնա տուգանքներից։ Եվ ի վերջո պետք է մենք մեր շրջապատը փորձենք մաքուր պահենք։ Թադևոսյանը նշում է նաև, որ մաքրման աշխատանքներին զուգահեռ քննարկվում են վերահսկողության բոլոր նորմերը։ Միգուցե մարդը նաև աղբը դնելու տեղ չունի, ի վերջո ինչ որտեղ պետք է դնի, դա էլ հասկանում ենք օբյեկտիվորեն, այնպես որ պետք է նաև գուցակագրվեն այդ տարածքները, որպեսզի այնտեղ տեղադրվեն աղբամաններ, դա համայնքների խնդիրն է, պետք է փորձենք այդ խնդիրների նաև լուծումներ տալ, որպեսզի վաղը նորից այդ աղբավայրը անելանելիությունից ելնելով նորից մաքրվեցուց չդառնա աղբավայր։ Իսկ արդեն օրվա ավարտին պարզ դարձան համապետական շաբաթօրյակի մասնակցության ցուցանիշները Լոռու մարզի կտրվածքով։ Ավարտել ենք մեծ մասամբ Մաքուր Հայաստան ծրագրի այսօրվա նախանշված աշխատանքները, ինչպես մեկ անգամ ևս նշել էինք, ուրեմն քարտեզագրված էր մոտ 348 աղբավայրեր, որոնցից այս պայմաններությամբ 12-ը ֆիզիկապես անհնար է մաքրել, որովհետև նրանք որպես աղբանոցների են վերածվել եւ դրանց հարցը կլուծվի ընթացքում սպասարկումների միջոցով։ Մնացած բոլոր համայնքներում, ինչպես նշել եմ ես արդեն, համը 9-15-ից համը 10-ը ընկած ժամանակահատվածում լայնածավալ ձևով սկսել են աշխատանքները։ Ընդհանուր առմամբ մասնակցել են մոտ 14,000 մարդ, 303 կազմակերպություններ, այդ թվում կրթական, առողջապահական, այդ թվում նաև մասնակցել է ոստիկանությունը, ազգային արտակարգ իրավիճակների վարչությունը, ԳԱԶ, ջուր և այլն, մեծ չափով աջակցել են նաև Ճանշինը, Հայանտարը և մյուս այլ կազմակերպությունները։ Ես հեղամտություն եմ հայցում այն կազմակերպություններից, ում անունը այդ պահին չտվեցի։ Վանաձորում 61 աղբավայրից մնացել էր մեկը, որը որպես այդպիսին ոչ թե աղբանոց էր, այլ հենց աղբավայր էր և առաջացել էր հանյայի ընթացքում կուտակված, այնտեղ տեղափոխված շինարական աղբից, մոտ ապագայում, մոտ մի քանի օրվա ընթացքում այդ աղբավայրը ևս կծածկվի, այսինքն ամբողջությամբ կծածկվի և որպես աղբավայր չի լինի ինքը։ Վանաձորում պետք է նշեմ, որ
աշխատանքների ընթացքում ևս 16 այդպիսի աղբանոց է հայտնաբերվել եւ նրանք ևս մաքրվել են, այսինքն մոտավորապես 80 աղբավայր է մաքրվել Վանաձորում։ Քանի տոկոսով լորին մասնակցեց։ Մեր արջև դրված աշխատանքների 90-95% այսօրվա դրված աշխատանքների, այսօրվա եթե նկատի ունեմ, կատարել ենք մենք, այն 5%-ն ընթացքում իհայտ եկած տեխնիկական բարդություններն են, որովհետև տեղամասեր կային, որտեղ ուղղակի հատուկ տեխնիկա է պետք, որպեսզի մոտենա, դա մեծամասամբ այդ գետաբերանների կամ գետաբերաններն էին, որտեղ տայները շարունակ ախպելացվել և մի քիչ դժվարությամբ էին դրան մաքրվում, իսկ ընդհանուր առմամբ մենք ամբողջությամբ կատարել ենք մեր դարձյալ աշխատանքները, բայց պետք է նշեմ, որ այդ աշխատանքները սանով սկսել ենք ուղղակի աշխատանքները, մենք հետագայում ունենք աշխատանքներ սա պահպանելու և բնականաբար մյուս բաները աղբանոցները որպեսզի հայտնաբերենք և ոչինչ չանցնի։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։